Ջինիշյան հիշատակի ծրագիրը բարեգործական հաստատություն է, որը հիմնադրվել է ԱՄՆ-ում 1966 թվականին Վարդան Ջինիշյանի կտակի հիման վրա ի հիշատակ իր ծնողների։ 1966 թվականից սկսած Ջինիշյան հիշատակի ծրագիրը ծավալուն ու կենսական կարևորության նախաձեռնություններ է իրականացրել աշխարհի տարբեր անկյուններում ապրող 100 հազարավոր հայերի համար, որոնք ապրելով հակամարտության, աղքատության և անկայուն պայմաններում դժվարկացության մեջ են հայտնվել։ Այժմ Ջինիշյան հիմնադրվել Հրամի գործունեությունը ծավալվում է Լիբանանում, Սիրիայում, Թուրքիայում, Իսրայելում, Վրաստանում, Հայաստանում և Արցախում։ Իդեպ Հայաստանի մասնաբաժինն ամենամեծն է։ Հիմնադրամն իր գործունեությունը Հայաստանում սկսել է ԽՍՀՄ փլուզումից հետո 1993 թվականից սկսած։ Առողջապահության, կրթության, գյուղատնտեսության տարբեր ոլորտներում փորձեց օգտակար լինել որբին, անօգնականին, ծերին, հիվանդին և իրականություն դարձրեց, կարծում եմ, Ջինիշյանի մեծագույն երազանքը՝ կարեկից և օգտակար լինել մարդու։ Ուրախ եմ, որ այսօր Ջինիշյան ծրագիրը շարունակվում է Սիրիայում, որ Սիրիայում մեր մասնաճյուղը շատ ակտիվորեն աշխատում է և օգտակար է լինում արդեն ռումբների տակ ապրող և գործող մեր հայրենակիցներին։ Շատ կարևոր է, որ այս ծրագիրը իր ճյուղերն է արձակել, հասել Վրաստան և վիրահայության շրջանում նույնպես կարևոր և էական աշխատանքներ է կատարում։ Շնորհավորում եմ նրա բոլոր մասնակիցներին, կազմակերպիչներին, ղեկավարներին, շատ կարևոր եմ համարում բոլոր բարերարներին, որոնք հավատում են ծրագրին, որտեղ ծրագիրը թափանցիկ է, ծրագիրը հաշվետու է, ծրագիրը կարողանում է իր շուրջ համախմբել կարևոր և բարեսիրտ մարդկանց։ Ջինիշյան հիշատակի ծրագիրն իրականացնում է ինչպես մարդասիրական, այնպես էլ զարգացման ուղղված բազմաթիվ ծրագրեր, հաշվի առնելով տվյալ երկրում առկա առաջնային խնդիրները, մարտահրավերներն ու զարգացման հնարավորությունները։ Հիմնադրման պահից մինչև օրս Ջինիշյան հիշատակի ծրագիրն ավելի քան 100 միլիոն ամերիկյան դոլար է տրամադրել 7 երկրներում տարաբնույթ ծրագրերի իրականացման համար, նպաստելով այդ երկրներում մեր հայրենակիցների կյանքի որակի բարելավմանը և արժանապատիվ կյանք վարելու իրենց իրավունքի իրականացմանը։ Ծրագիրը մեծ կարևորություն ունի, քանի որ ինչքան էլ որ մեր կառավարությունը ջանքեր է գործադրում աղքատության հաղթահարման և ժողովրդի բարեկեցությունը ավելի լավացնելու համար, միևնույնն է, դեռ կարիք կա ոչ միայն Ջինիշյան հիմնադրամի, այլ նմանատիպ կազմակերպությունների Հայաստանում գործունեություն ծավալելու և իրենց աջակցության շնորհիվ հասնելու թե գյուղացիական տնտեսություններին, թե փոքր և միջին բիզնեսներին, թե առողջապահական համակարգի բարելավմանը աջակցելուն, թե համայնքային զարգացման ծրագրեր, որոնք ուղղված են համայնքներում առկա խնդիրների լուծմանը։ Ջինիշյան հիմնադրամի ծրագրերը հասել են Հայաստանի հեռավոր ու ծայրամասային բնակավայրեր, Լոռումարզի, Ալավերդի և Ստեփանավան քաղաքներում ևս հիմնադրամի կողմից իրականացվել են երիտասարդների բիզնես սկսելու և ընդլայնելու ծրագրեր։ Ալավերդու փորձը շատ հաջողված է։ Զարմանալիորեն մենք որպես կազմակերպություն արձանագրեցինք, որ Ալավերդիում լավ ակտիվություն կա և կան շատ լավ փայլուն երիտասարդներ, որոնք պատրաստ են աշխատել և մտադրություն չունեն լքելու երկիրը, որ վատ է ամեն ինչ բացական լույսի ներքո նայել։ Եվ պետք է անկեղծորեն ասեմ, Ալավերդին են տարածքներից էր, երբ որ մարդկանց հարցնում էի, թե ինչպես ես, ինչպես է գործերած, մենք գերազանց։ Դա ուղղակի շատ տպավորիչ էր մեր համար, ինչը մեզ լրացիչ ազդակ է, որպեսզի մենք շարունակենք մեր գործունեությունը Ալավերդի տարածաշրջանում։ Նաև ոչ միայն բիզնեսի աջակցման ծրագրեր իրականացնելով, այլ տարբեր այլ բնույթի ծրագրեր՝ կրթական, առողջապահական, համայնքային և այլն։ Հիմնադրամի գործունեության 50-ամյա հոբելյանին հրավիրված ԱՄՆ գրասենյակի հյուրերն այստեղ Հայաստանում տպավորվել են հիմնադրամի ծրագրերով, այս ընթացքում հասցրել են քննարկել նաև նոր ծրագրեր։ Մենք ի տարբերություն մյուս հիմնադրամների կամ կազմակերպությունների ունենք շարունակական գործունեություն Հայաստանում։ Իհարկե տարեստարի մենք ընդլայնում ենք մեր գործունեությունը և նաև կազմակերպության առանձնահատկություններից է այն, որ մենք շատ ճկուն ենք։ Մենք տեսնում ենք խնդիրը, փորձում ենք արձագանքել կոնկրետ տվյալ պահին առկա խնդիրը,
այսինքն մենք եթե խնդիր կա, մենք չեն կարող ասել, գիտեք, մենք չեն կարող, որովհետև մենք ուրիշ խնդիր ենք լուծում։ Եթե խնդիրը արկա է, փորձում ենք խնդրին լուծում տալ։ Դա մեր առավելությունն է։ Այո, շարունակական մենք շարունակելու ենք աշխատել Հայաստանում, քանի դեռ մեր ժողովրդի վիճակը այնպես ինչի, որ մեր կարիքը չկա։ Նախագահ Սերժ Սարգսյանի անունից Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը շնորհակալագիր հանձնեց Ջինիշյան հիշատակի հիմնադրամի կենտրոնական խորհրդատվական մարմնին։ Սփյուռքի նախարարության կողմից էլ շնորհվեց նախարարության երախտագիտության մեդալ։ ԱՄՆ-ում Ջինիշյան հիշատակի ծրագրի գործունեության 50-ամյակին նվիրված ընդունելությանը Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում հաջորդեց մեծապատիվ մուրացկանները, նոր երաժշտական ներկայացում «Ծաղկաքաղը», որի բեմադրության գլխավոր աջակիցը Ջինիշյան հիշատակի հիմնադրամն է։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Տուրեր։